Արցախի հանրապետական հիվանդանոցի հին շենքը շուրջ 75 տարվա պատմություն ունի։ Տարիների ընթացքում ըստ անհրաժեշտության ձևափոխված հիվանդասենյակները երկու պատերազմների մեծ հայրենականի եւ արցախյան գոյապայքարի մարտադաշտերում վիրավորված մարտիկներ է ընդունել։ Շենքը կրում է ինչպես ժամանակի, այնպես էլ վերջին ռազմական գործողությունների դրոշմը։ Շենքի համար արդեն անօգուտ էին կոսմետիկ նորոգումները, ստեղծված վիճակը մասնագետներին անելանելի վիճակի մեջ էր դրել, իսկ հիվանդներին ստիպում էր այլ ընտրանքը Արցախից դուրս փնտրել։ Նոր հիվանդանոցի շենքի կառուցումը օրակարգում էր արդեն 2 տասնամյակ, այն իրականացվեց Տաշիր բարեկորցականի կողմից կատարված 22 միլիոն ամերիկյան դոլարի ներդրման արդյունքում։ Հիվանդանոցի նոր շենքի բացման արդիվ միանգամայն հասկանալի էր ստեփանակերտցիների ոգևորությունը, կարմիր ժապավենի կտրելը արցախցիների մի քանի սերունդների երազանքի իրականացումն է խորհրդանշում։ Նոր հիվանդանոցի նախապատրաստման աշխատանքները դեռևս ընթացքի մեջ են։ Հիվանդներին կտեղափոխեն նոր շենք, երբ այն լիովին պատրաստ կլինի։ Հանրապետական բժշկական կենտրոնի նոր շենքը կառուցվել է ոչ թե դատարկ տեղում կամ ավերակների վրա, այլ շուրջ 75 տարվա պատմություն ունեցող հիվանդանոցի հարևանությամբ։ Նոր սերնդի բժիշկները ժողովրդին ծառայելու 21-րդ տարի հնարավորություններն են ունենալու եւ 75 տարվա փորձը։ Մոտ 10,000 քառակուսի մետր ունեցող հիվանդանոցը յուրատեսակ է իր ճարտարապետական եւ շինարարական լուծումներով, կես ժամանակակից կահավորմամբ ու սարքավորումներով։ Արցախի հանրապետական հիվանդանոցը տարածաշրջանում բացառիկ էր տեսակով՝ հարմարեցված հիվանդասենյակներ, ժամանակակից բուժ սարքավորումներ, հագեցած վիրահատարան, գինեկոլոգիական եւ հոսպիտալային բաժանմունք, շտապօգնության կայան, իսկ երկրորդ հարկից տականցումներով շենքը միացված է պոլիկլինիկային։ Մինչև Ստեփանակերտի հիվանդանոցը վերջնականապես դռները կբացի, Տաշի հիմնադրամի ֆինանսավորմամբ մեծ թափով ընթանում են Վանաձորում ծննդատան շինարարական աշխատանքները։ Հիմնադրամը մեծածավալ ծրագրեր է իրականացնում նաև Մայրաթոր Սուրբ Էջմիածնում՝ մշակույթ, կրթություն, առողջապահություն, եկեղեցաշինություն։ Սամբել և Կարեն Կարապետյան ընտանիքի ներդրումները բարեգործական առաջիկա ծրագրերում Հայաստանում կկազմեն մի քանի տասնյակ միլիոն դոլար։